Երևմուտք հակամարտությունը իր դրսևորումներն է ունենում մեր տարածաշրջանում, ինչպիսի հանգուցալուծումներ պետք է ակնկալել այս իշխանությունների պարագայում։ Այս իշխանությունների պարագայում որևէ դրական լուծում չեն կարող ակնկալել, որովհետև իրենք արեցին ամենահիմար բանը, որ կարելի էր անել, իրենք Ռուսաստան արևմուտք հակամարտությունը վերեցին Հայաստան և անմիջապես Հայաստանի վրա ադրադարձում է այն, ինչ կատարում է ընդհանրենք Ուկրաինայի ճակատում են կարենք տեսնել, որ երբ որ Ռուսաստանի գործերը դանդաղում են կամ այդքան էլ լավ չեն Ուկրաինայում, այստեղ արագանում են հակառուսական պրոցեսները, հա, և արևմուտքը ավելի մեծ ճնշում է բանեցնում Հայաստանի վրա, որպեսզի Հայաստանը հրաժարվի Արցախից։ Դրա համար իմ կարծիքով այս իշխանությունները կամ չեն հասկանում, բայց ավելի հավանական, որ միտումնավոր են դառնանում, բայց ամեն դեպքում կարելի էր օրինակ հետևել Վրաստանի օրինակին և այնպես իրենց պահել, որպեսզի բախման կիզակետում չգտնվեն։ Հերթական հանդիպման մասին ԱՄՆ-ից հաղորդեցին, Բրյուսելում սպասվող հայ-ադրբեջանական ակնհայտ է, որ հենց ձեր նշած էս արագացված գործընթացների համատեքստում է այս հանդիպումը, արդյոք այս գերարագացումը, գերշտապողականությունը միտված է հենց խաղաղության պայմանագրի ստորագրման հերթական կուլիսային դրվագին։ Տեսեք, ուրեմն հիմնական նպատակը ինչ է կատարվում այստեղ տարածաշրջանում և բացատրությունը դա այն է, որ արևմուտքը ուզում է Ռուսաստանին դուրս հանել այս տարածաշրջանից և Ռուսաստանը, քանի որ ներկա է երկու ձևով այստեղ, Արցախում խաղապանների տեսքով և այստեղ ռազմավազայի տեսքով, արագացնում են պրոցեսները, որպեսզի Ռուսաստանը դուրս գա տարածաշրջանից, սերմանվում է անվստահություն խաղապանների հանդեպ և զուգահեռ Հայաստանին պարտադրում են ճանաչել Արցախը Ադրբեջանի կազմում, որպեսզի իր համալիվը Ռուսաստանին ասի, այլևս դու գործ չունես, այ իմ խաղակացիներն են։ Եվ զուգահեռ պրոցեսը այդ թուրքական բարեկամությունն է, և թե դիվանագիտական հարաբերություններ հաստատվեն և Հայաստան և Թուրքիան այսպես կոչված բարեկամություն հաստատեն, ապա Ռուսաստանի ռազմավազային ներկայացնես, թե դառնում է անիմաս, որովհետև նպատակը Հայաստանին թուրքական ցեղասպանությունից պաշտպանելն էր։ Այս պրոցեսներն արևմուտքը շատ արագացնում, և դուք տեսնում եք, ինչքան արագ է դա անելու, որովհետև արևմուտքը այդքան էլ համոզված չի, որ Ուկրաինան երկար կդիմակայի Ռուսաստանին, իսկ եթե Ռուսաստանը իր նպատակներին հասնի Ուկրաինայում և արդեն վերադառնա տարածաշրջան ամբողջ ուժով, այստեղ խնդիրներ կլինեն։ Դրա համար Պաշինյանին պարտադրում են, ինչի համար զուտ բերել են իրան իշխանության, հիմա պարտադրում են այդ պլանը անել։ Շնորհակալ եմ։